Մարդը բանական եւ հոգեվոր արարած է։ Նա մարմնական անասուն չէ։ Եվ հա բանական եւ հոգեվոր մարդու հատկանիշն է հաղթահարել իր մեջ անասնական մարմնականը։ Դա արվում է շատ հեշտ, դրա միջոցն է Աստված եւ քրիստոնեական բարոյական կանոնները։ Եվ ճշմարիտ քրիստոնյայի համար Աստված դա ոսկե ձկնիկ չէ, ընկած իր ցանցի մեջ, որ իր ցանկությունները կատարի։ Մարդը իր կատարելությանը հասնում է Աստծո ցուցումներով, Աստծո դասիրակությամբ, ինչպես երեխան է դասիրակվում իր հորից եւ մորից։ Մենք պետք է թույլ տանք մեզ, որպեսզի Աստված վերստեղծի ինքը իր կատարյալ կերպարի մեջ վեր մարմնական կրքերից, վավաշտությունից եւ մնացած ամեն կրքերից, որոնք տանում են հոգեկան խանգարվածություն եւ խելագարություն։ Շատ կարեւոր է հասկանալ, որ մեր դարում մարդու մեջ սատանան գործում է հատկապես սեքսի ազատության միջոցով, եւ ահա կարծեմ իմ առաջին հատորի մեջ գրված է սիրո բարոյական օրենքը, այդպիսի մի աշխատություն, որտեղ կանոններով շատ ավելի մանրամասն ներկայացվում է եկեղեցու ուսուցումը։ Այո, սեքսի ամուսնության մեջ Աստված ներկա է, եւ մենք պարտավոր ենք հետեւելու կանոններին։ Այն իմաստությունը, որը գալիս է եկեղեցուց, եկեղեցու հայրերից, եւ եթե մենք հետևենք այդ կանոններին, մեր կյանքը շատ երջանիկ պիտի լինի, եւ մարդու երջանկությունը իր ընտանիքն է, իր ընտանիքի սրբությունը, եւ այս սրբությունը գալիս է իր իսկ սրբությունից, որը պետք է լինի մեր կյանքի համար առաջին խնդիրը։ Ցավոք սրտի ոչ աթեիստները սա գիտեն, ոչ հեթանոսները սա գիտեն, ոչ էլ սուտ քրիստոնյաները սա գիտեն։ Ահա ինչու ես բացարձակապես անհրաժեշտ եմ գտնում, որ բոլոր հայ մարդիկ լսեն այս պարս դասախոսությունը, հագիրճ, որը սրբության համար առաջին, ուրեմն, անելիքն է, առաջին աստիճանն է, առաջին քայլն է։ Ինչ է սովորեցնում եկեղեցին ամուսնությունների մասին։ Կա քաղաքացիական ամուսնություն եւ կա սակրամենտալ ամուսնություն, Սուրբ Պսակ։ Քաղաքացիական ամուսնությունը դա զույգերի համատեղ ապրումն է, եւ դա չի համարվում որպես սրբության ճանապարհ։ Այդպիսի ամուսնությունը պարզապես, եթե ձախողվում է, պետք է խոստովանել որպես պորնոկություն եւ վերջ։ Այդպիսի ամուսնությունից ծնված երեխաները շատ դժբախտ են, նրանք ներկայացնում են իրենց ծնողների թերությունները ավելի սարսափելի ձևով եւ դառնում են իրենց ծնողների դժբախտության պատճառը։ Եվ իսկական ամուսնությունը դա Սուրբ Պսակն է, սակրամենտալ ամուսնությունը, որը կատարվում է ըստ Աստծո միջամտության եւ Աստծո ներկայությամբ, այսինքն այդ ամուսնության մեջ Աստված ներկա է։ Այս տեսակի ամուսնությունը ամուսնալուծություն չունի, այն չի լուծարվում երբեք, բայց կան պարագաներ, երբ որ քահանան հայտարարում է, որ զույգեր ամուսնացած չեն եղել եւ պետք է խոստովանեն դա որպես պորնոկություն, որ ամուսնությունն է համարում անվավեր։ Այն սակրամենտալ ամուսնությունը, երբ երկու կողմերը ունեն գաղտնիք եւ չեն ասել այդ գաղտնիքը իրար եւ քահանայի մոտ չեն խոստովանել, այդ ամուսնությունը համարվում է չեղյալ։ Ինչպես ասենք, եթե կինը կույր չէ ամուսնությունից հետո ամուսինը պարզում է դա եւ ինքը չի իմացել այդ մասին, այդ ամուսնություն անվավեր է, որովհետեւ եթե ինչ որ մի հարց կա, քահանայի մոտ զույգերը պետք է բացեն, ամեն ինչը պարզ պիտի բացի, խափեություն չկա ըստ քահանայի ասացի, ասենք եթե այնտեղ
մեղանչում է եղել կամ զոհ է եղել, ես չգիտեմ, տարբեր պարագաներ կան այս դեպքում, ասենք տղամարդու մեղքի համար ինչպես պետք է այն քավել միջև ամուսնությունը, կնոջ մեղքի համար ինչպես պետք է այն քավել միջև ամուսնությունը, սա արդեն որոշում է քահանան, իսկ եթե քահանա չկա, դուք ինքներդ պետք է ռեսերչ անեք, ուսումնասիրություններ անեք, հասկանաք աստծո կամքը, բայց միջև ամուսնական միությունը, ամուսնական զույգերի խեղճը պետք է մաքուր լինի իրար առաջ, հանցագործությունը պարզ, եթե անառակություն է կատարվել, անբարոյականություն, այդ ամեն ինչը պետք է մաքրվի, զույգերը պետք է մաքուր կանգնեն աստծո առջև, որից հետո արդեն սկսում է նրանց ամուսնական կյանքը և օրհնված երեխաներ, ամուսնական կյանքի մեջ անընդունելի է բացարձակապես օրալ և անալ սոդոմային սեքսը, այսպիսի ամուսնությունները անբավեր են և ինքնին լուծարված են, այսինքն եթե ամուսինը կույս կնոջը մոտենում է սոդոմական մեղքի միջոցով սեքսի նպատակով, անմիջապես պետք է լուծարվի այդ ամուսնությունը, ամուսնությունը ամուսնության հիմքը սրբությունն է և ամուսնության հիմքը չէ սեքսը, սեքսը դա միջոց է երեխաներ ունենալու և հոգևոր սիրո, կինը պետք է ամուսնուն բարձրացնի հոգևոր սխրանքի, մաքրվեն երկուսն էլ կամաց-կամաց մարմնական արատներից, ընդ որում բժշկությունը անգամ պարզում է, որ ամուսնության ակտից հետո մարդու մարմնի, մարդու արյան մեջ կպարունակում է իր զույգի DNA-ը, այսինքն թե ահա ինչու եկեղեցին դրեց կանոն, որպիսի կինը, ասենք եւ որ այրի է կամ ամուրի ամուսինը կարող է ամուսնանալ ընդամենը 3 անգամ մահից հետո, եւ միայն մահից հետո, եւ որ կինը մահանում է, նոր այդ DNA-ի արյան մասնիկները մահանում են նաեւ կենդանի ամուսնական զույգի մեջ, բայց 3 անգամ միայն, 3 անգամից հետո ամուրին կմնա ամուրի եւ այրին կմնա այրի։ Իսկ ինչ վերաբերում է, որ համատեղ չեն կարող ապրել եւ այլն եւ այլն, այս դեպքում եկեղեցին անում է մի շատ պարզ բան, կոչվում է բաժանում, separation, պարզապես երկու զույգերը, եթե տանը կռիվ է, հայհոյանք է եւ այլն, խաղաղություն, եթե տանը չկա, հանուն երեխաների այդ զույգերը պետք է բաժանվեն, առանձին տեղերում ապրեն, որպեսզի տանը խաղաղություն լինի, և ընդ որում այդ զույգերը պետք է չամուսնանան, այսինքն եթե սակրամենտալ ամուսնությունը պսակ են ընդունել գիտակցաբար, այդպիսի դեպքում նրանք իրանք չունեն ամուսնանալու, պետք է իրարից հեռու ապրեն, միջև իրենք իրենց ավելի ճիշտ ձևի մեջ պահեն հարգանքով և հանուն երեխաների կարողանան ապրել, անվավեր է նաև այն ամուսնությունը, որտեղ զույգերից մեկը Սուրբ Պսակի ժամանակ մկրտված չէ, կամ որոնց, երբ զույգերին չի բացատրվում, որ Պսակի խորհուրդը հավիտենական է և չի լինելի բաժանում, այսինքն նրանք այդ գիտակցությունը քրիստոնյա չեն և այդ գիտակցությունը չունեն, եկեղեցին արգելում է նաև խառն ամուսնությունը, քրիստոնյա մկրտված մարդը չի կարող ամուսնանալ մուսուլմանի հետ կամ աթեիստի հետ կամ հեթանոսի հետ, բացարձակապես Սուրբ Պսակ չկա այդտեղ, բացարձակապես արգելվում է, արգելված էր անգամ կաթոլիկ ուղղափառ մկրտված մարդու ամուսնությունը բողոքականի հետ, միջև վաղ ուշ միջնադար, ուշ միջնադարում նրանք փոխեցին այդ կանոնը, թույլատրվում է մկրտված մարդկանց ամուսնանալ անկախ դավանաբանական տարբերությունից, միայն մի պայմանով, եկեղեցին պսակ կանի, եթե մյուս կողմը, բողոքական կողմը կամ ավետարանչական կողմը կամ չգիտեմ, այդ մկրտված եւ ոչ ուղափառ առաքելական կաթոլիկ կողմը համաձայնի, որ երեխաներին պիտի մեծացնի եկեղեցում եւ եկեղեցու օրենքներով, սա հիմնական կանոններն են, իսկ մնացած ասենք սեքսի տեսակները, ինչպես ասացի, բոլոր դեպքերում
ազատ համատեղության սեքսը, անալ սեքսը, հետույքային, բերանային այդ սեքսը, օրալ սեքսը, սոդոմային այս գիճությունը, անգամ տղամարդու հետ գիճությունը դատապարտում է այդպիսի մարդուն մահվան, դրանց խելագարության կամ մահվան։ Օրինակ թե չափաշխարող կինը, որը տարբեր պարտներներ է ունենում, հայտնի է, որ 40-ից հետո դառնում է հիստերիկ հիվանդ, եւ շատ հիվանդություններ գալիս են հենց այս այլասերության հակումներից եւ ոչ զսպած սեքսի կյանքից։ Չկա այդպիսի բան, երբեք չհավատակ, որ ժամանակակից բժիշկներն ասում են, օ, սերապես բավարարված չես, այդպիսի բան չկա, մենք անասուն չենք, սերական բավարարության այդպիսի հարց ընդհանրապես գոյություն չունի, սերական ակտը դա պարտականություն է ամուսնու եւ կնոջ համար, որպիսի երեխաներ ծնվեն, աբորտը մահացու մեղք է, աբորտ արած կինը առնվազն 7 տարի պետք է սարսափելի տարապանքներ գրի, մեջքի ցավեր ասեմ, կյանսերից մեռնել ասեմ, շատ մեծ ապաշխարանք ասեմ, դա անխուսափելի է, որովհետև խոսքը գնում է անմեղի մահվան մասին։ Ցավոք սրտի ես չինեմ մեր քահանաները ինչով են զբաղվում, բայց այս մասին երբեք ոչինչ չեն խոսում, ոչ մի բարոյական մանավան սեքսի դասիրակություն չկա հայ համայնքի մեջ, ընդհակառակը տեսնում ենք սա լպիրջ, գարշելի, բաց հաղորդումներ TV, ինտերնետի վրա առանձամուտի, այս աղջիկները, հայ աղջիկները կորցրել են իրենց նկարագիրը, ամուսնանում են, ըստ կանոնի, եթե դու ամուսնանում ես անգամ քաղաքացիական ամուսնությամբ, եւ դու փորձված կին ես, քույրիշ ես, դու իրանություն ես սպիտակ շորեր հագնելու, այդում ես խափում։ Սրանք շատ կարևոր բաներ են, եւ ես տեսնում եմ, որ ընտանիքների նվիրաբերությունն է փլզվել, առամարվում, այսինքն կինը հարս կոչեցյալը բացարձակապես ոչ մի եւ տղան նույնպես ոչ մի պատասխանատվություն չեն ազգում իրենց ծնողների առջև, ծնողը պետք է սրբության ուղեցույց լինի, այն ծնողը, որը սրբության ուղեցույց չէ, նրա որդիները, զավակները պետք է հարգեն իրեն, պետք է հոգ տանեն իրեն, բայց այդպիսինի դասիրակությունը եւ ուղղորդումները անտես են բացարձակապես։ Եթե ձեր կնոջ մայրը իր աղջկան դստերը չի սովորեցնում սրբության ճանապարհը, այդ մայրը մեղավոր է մարդասպանության մեջ, նույնն էլ հայրը։ Եվ եթե դուք ձեր երեխաներին չեք սովորեցնում Աստծո սրբության մեջ ապրելը, դուք պիտի տեսնեք նրանց կործանումը եւ մահը, եթե իրենք չեն լսում, իրենց արյունը իրենց վրա է, բայց դուք պարտավոր եք, ծնողը պարտավոր է ճիշտ սովորեցնելու ճշմարիտ ճանապարհ սրբության, դնել նրանց մեջ ամուսնության հակում, նվիրվելու հակում, հավատարմության հակում, եւ իհարկե, ինչպես ասացի, եթե ամուսնական կողմը պիղծ է, այդպիսին ծնողը պետք է ստիպի իր որդուն կամ կնոջը, իր որդուն կամ դստերը, որպեսզի հեռանա զույգը, հեռանա իր դուստրը կամ որդին այդպիսին մեկից, որովհետև կյանքի նպատակն է սուրբ ապրելը, եւ կյանքի նպատակն է սուրբ ընտանիք ունենալը, կյանքի նպատակը չէ սեքսը, սեքսը նման է կրակի, ինչքան շատ ածուխ ես դնում, այնքան տաք է վառվում, ինչքան շատ ես օգտագործում այդ սեքսուալ հակումներին ազատություն տալու, այնքան դա վերեացում ի վերջո այլասերության, այդտեղ հագուրդ չկա դրան։ Սա հիմնական այն կանոններն են, որոնց պետք է ամեն մարդ հետևի։ Աղջիկները ազատ սեքսով ապրող աղջիկներ, նրանք արդեն իրանք չունեն անգամ ամուսնանալու, նրանք պետք է մեկուսացվեն, ինչպես հնում էր, կային այդպիսի տեղեր, Մագդալենների մեկուսարաններ, կուսանոցներ, որտեղ նրանք ապաշխարում էին շատ խիստ ապաշխարանքով տարիներ, բայց հիմա հայ անառակ աղջիկներ եմ տեսնում, որ ապրում են ամեն տեսակի կյանքով, հետո խափում,
հետո գտնում մեկին եւ այդպես նրանց երեխաները դժբախտ են, նրանց ընտանիքը մահվան մեջ է եւ լուծում չկա այս հարցին։ Եթե տղամարդն է այդ նույն բանը անում, բազմակնությամբ է ապրում, նույն պատմությունը, նրա երեխաները, նրա կինը դժբախտ, հիվանդ, նրա երեխաները հոգեկան խեղված։ Ուրեմն ընտանիքի երջանկության հիմքը մաքուր սեքսն է եւ նվիրվածությունը։ Այն տղամարդը, որը զբաղված է ինտերնետի գիճությամբ կամ փորձում է կնոջը պաղծել, այդպիսի տղամարդը դատապարտվում է մահվան եւ այդ ընտանիքը չկա, այդպիսի ընտանիք պիտի չլինի։ Ահա ինչու ճիշտ է, որ հոմոսեքսուալ այս ոչ թե քաղաքական ազատություն, բայց մարդը պետք է իր թույլությունները ոչ թե գաղտնի պահի, այլ ասի ամուսնությունից առաջ, եթե տղամարդը հակում է դեպի տղամարդ, ինքը պետք է ասի, որ ես ի վիճակի չեմ հավատարմության կամ ամուսնության, որտեղ ահա այս թե թույլությունները ունեմ։ Սա էլեմենտար ազնվություն է, որ պահանջվում է ամեն մեկից։ Երբ որ մենք վիճում ենք, բանավիճում ենք, ավելի ճիշտ մի հոմոսեքսուալ տղամարդու հետ, գեյի հետ, ինքը ինձ ասաց, գիտես ինչ, ձեր օրինական իբր թե ամուսնությունները ավելի շատ գեյ կապերով են ապրում, այլասերված սեքսով, քան թե մենք։ Մենք գոնե բացահայտենք, բայց դուք չգիտեք, թե ինչ է կատարվում այդ ամուսնական ննջարաններում, բղծություններ ամեն տեսակի, եւ նա ճիշտ է։ Նա ճիշտ է, այդպես չէ։ Մանավանդ քրիստոնյաները իրավունք չունեն դա անելու։ Եթե դու տղամարդ ես եւ ուրիշ կանայք ես ուզում, տղամարդ եթե դիպչում է կնոջը, ամենաետին մարմնավաճառին անգամ, նա այդ պահից, երբ որ դիպավ կնոջը, պարտավոր է միջև կյանքի վերջ այդ կնոջը պահելու եւ որպես իր կին։ Եթե նա դա չի անում, նա մարդասպան է։ Այսինքն թե կանայք կարող են լինել սատանաներ, քաշելով տղամարդուն սեքսի ճիրանների մեջ, բայց տղամարդու մեղքը այստեղ ավելի շատ է, որովհետև ինքը պետք է կոնտրոլի տակ դնի, ինքը պետք է ղեկավարի, հոգևոր այս սրբության ճանապարհը, առաջնորդի կնոջը եւ երեխաներին։ Բայց հիմա ինչքան ես հասկացա, քրիստոնյաները ավելի վատ են, քան մուսուլմանները, քրիստոնյա տղամարդիկ շատ պիղ ցագումներով եւ իբր թե դրան, որպես իրենց հակումները ծածկեն, նրանք պահանջում են հնազանդություն կնոջից։ Ոչ, այդպիսի տղամարդուն պետք չէ հնազանդել։ Գիջություն անող, ինտերնետի վրա սեքս նայող, ուրիշ կանանց ետևից գնացող տղամարդուն բացարձակապես ոչ նա պետք է մոտենա կնոջը, ոչ էլ հավատարմություն տրվի այդպիսինին։ Այդպիսին պետք է պարզապես դուրս շպրտվի ընտանիքից, որտեղ կան երեխաներ, որոնք տեսնում են այդ վարքագիծը եւ իրենք պետք է կրկնեն դա։ Սիրելիներս, սա շատ, ես անցել եմ աթեիզմի սխալներով, չգիտեի ես Աստծո օրենքները, ինձ ոչ ոք չէր սորեսնում։ Մեր սերունդը տարապում էր այս ռոմանտիկ սիրահարվելու դևերով, դա էլ մի ուրիշ ձև է, երբ դևը բռնում է կնոջ եւ տղամարդուն, որովհետեւ դու սիրահարվում ես քո երևակայությանը, իրական մարդուն դու չես տեսնում։ Մի խոսքով, սերը դա մարդու էությունը գնահատելն է, ուրիշ ոչ մի բան, ոչ թե էմոցիաներ ու զգացմունքներ, կարոտ եւ դες Սուրբ Թերեզա Դավիլան ասում է՝ «Մի ասա իմ կյանք»։ Այն տղամարդը, որ կնոջը ասի՝ «Օ, դու իմ կյանքն ես», իմացեք, որ նա սատանա է, որովհետեւ մարդու կյանքը պետք է լինի Աստված։ Եվ այն կինը, որ չի ուղում իր տղամարդու սխալները, նա էլ սատանա է եւ դև, դա սատանայի դուստր, որովհետեւ կինը պարտավոր է բարձրացնելու իր տղամարդուն դեպի սրբություն, սուրբ ապրել եւ բարձրացնելու իր տղամարդուն դեպի սրբություն։ Եթե չի աշխատում, եթե իսկապես այդ տղամարդը դրի բացված է, այդպեսին պետք է կտրել եւ հեռացնել, ուրեմն ամուսնություն չի եղել, դա անվավեր է։ Սրանք են հիմնական այն կանոնները։ Ասեմ նաեւ, որ եկեղեցին համարում է մեղք անգամ պորնո նկարներ դիտելը կամ ինտերնետ կլիպներ այդ երկերի եւ այլն այս ժամանակակից կիսամերկ աղջիկների, դա բոլորովին
Որպես մեղք պետք է խոստովանվի եւ բացարձակապես պետք է արգելեք ձեր երեխաներին, կա ինտերնետի կոնտրոլ սոֆթվեռներ, դուք պետք է դրանով հետևեք ձեր երեխաներին, թե ինչ են անում, ինչով են զբաղվում ինտերնետի վրա, սա փոխության դար է, սատանան սեքսի միջոցով քանդում է ընտանիքները եւ հիմնականում ինտերնետի միջոցով, սեքսի այլասերվացությունը մտային հիվանդություն է։ Եվ ինչպես ասացի, մոռացա այդ կաթոլիկ քահանայի անունը, բայց ինքը գիրք տպագրեց, իսկ արդացի այդ գիրքը, եւ այո, բազմա պարտնյոր մարդիկ սովորաբար սկսում են խելագարության, դեպրեսիոնի եւ ինքնասպանության հակումներ ունենալ, մանավանդ կանայք։ Սուրբ ապրելը եւ մենակ ապրելը այդ դեպքում, եթե դուք սուրբ զույգ չեք գտնում, ավելի լավ է մենակ ապրել, որովհետեւ այս դեպքում Աստված ինքը ձեզ ուղեկցում է, ձեր կյանքը լի է լինելու ուրիշ գործունեություններով, պարտադիր չի, որ մարդիկ ծնող մեքենա չեն, իմացեք, կինը եթե չի գտնում սուրբ ամուսին, պետք է ուրիշ կերպով հասարակության սոցիալապես իրեն հաստատի, կամ իր անձը, իր ինքնությամբ, ինքը ապրի իր ինքնության, սրբության կատարելության գործի մեջ, կյանքի մեջ, եւ դա էլ բոլորովին, ասենք, բարեգործության մեջ, խնամելու որբերին, այցելելու ծերերին, դա նույն բանն է, դու կստանաս որբերին այցելող եւ ծերերին խնամող կինը, եթե այրի է կամ ամուսնացած չէ, նրան տրվում է նույն սրբության շնորհքը, ինչ որ մայրացնող մայրերին, իսկ ասեմ, որ նորմալ ընտանիքը սակրամենտալ ամուսնության, որ տղամարդը աշխատում է, հոգում է իր ընտանիքին եւ կինը ճիշտ դասիրակում է իր երեխաներին եւ աչք է պահում իր տղամարդու վրա, որպեսզի նա սուրբ լինի ամեն ինչով, երեխա որդեծնությունը այսպիսի ընտանիքներին մեխանիկորեն դարձնում է սուրբ։ Սա շատ հեշտ միջոց է սրբանալու, եւ բոլոր տղամարդիկ պետք է հասկանան սա, բոլոր հայ ընտանիքներում, անխտիր բոլոր հայ ընտանիքներում պետք է կախված լինի 10 պատվիրաններ Աստծո, լինեն դրանք քրիստոնյաներ, թե ոչ քրիստոնյաներ, աթեիստներ, որովհետեւ աշխարհի քաղաքակրթության, մարդկային քաղաքակրթության, սոցիալական, ուրեմն հասարակարգի հիմքը 10 պատվիրաններն են։ Այն ինչու արևմուտքում չի ստացվում մուսուլմանների ներկայությունը, տեսեք, մենք հրաների հետ ապրում ենք այստեղ Ամերիկայում, ոչ մի պրոբլեմ չկա, այս մարդիկ ես արևաններն եմ, բայց մուսուլմանների հետ հնարավոր չի դառնում, ինչու, որովհետև այդ մարդիկ 10 պատվիրաններով չեն ապրում, նրանք քաղաքացիական մեր օրենքներ իրենց գրքի մեջ չկա, իրենք չեն մեծացել դրանով։ Եվ փաստորեն շատ ցավալի է ասել, մուսուլմաններից հետո, ասենք, հայ աթեիստական այս նախկին սովետական երկրներն են, որ չեն ապրում 10 պատվիրաններով, անգամ եկեղեցինները արտաքնապես շորեր հակած ցույց են տալիս իրենց որպես այդպիսին, բայց եկեղեցին չի ուսուցանում, չի գնում մարդկանց տները, համայնք չկա, քահանան պետք է իմանա ինչ է կատարվում, քանի ծուխ ունի, ինչ է կատարում իր ծխերի մեջ, նա պետք է ընտանիքի անդամը լինի, այսպիսի բան չկա հիմա։ Նորից եմ ասում, 10 պատվիրաններ կախեք ձեր տներում, ձեր երեխաներին սովորեցրեք չգողանալը, չստելը, չշնանալը, մանավանդ սեքսուալ նկարներ չնայել եւ օրգաններին ձեռք չտալը, դա մի սարսափելի մտային հիվանդության սկիզբ է, բոլոր գիժություն անող տղամարդիկ փաստորեն անողակիորեն հոմոսեքսուալիստներ են։ Մենք մտել ենք հիմա Սոդոմ Գոմորի դարաշրջանը, եւ բացարձակապես խլացրեք ամեն տեսակի սատանայի ձայն, որը գալիս է ինտերնետից, TV-ից, գրքերից, դպրոցներից, պայքարեք, կան օրենքներ դրա համար, սովորեք օրենքները, եւ ձեր երեխաների կյանքի սրբության համար, ձեր ընտանիքի սրբության համար, եթե պետք է անգամ արյուն թափեք, սա բոլորի սպարտականությունն է։ Շնորհակալություն։